Այս ազգային կոնգրեսի ներկայացուցիչները նախընտրական քարոզարշավը շարունակեցին Վանաձորում։ Առողջական խնդիրների պատճառով կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը Լոռու մարզկենտրոն չէր եկել։ Մի թիվ ասեմ, 3000 կիլոմետր արդեն Հայաստանի բոլոր տարածքներով պտտվել են եւ վերջի մի երկու այցելությունների ժամանակ Տեր-Պետրոսյան մի քիչ պատզգաց, բայց հիմա շատ նորմալ է եւ հաջորդ այցելությանն էլ կմաս։ Վանաձորում եղանակն անձրևոտ էր, սակայն չխանգարեց Արցախ պուրակում նախատեսված ՀԱԿ-ի հանդիպմանը։ Կոնգրեսի ներկայացուցիչները նշեցին, որ խնդրում են ժողովրդի վստահությունը եւ խորհրդարանում լինելու առավել եւս մեծ ամասնություն կազմելու դեպքում ամեն օր այդ վստահությունը վերադարձվելու է գործով։ Այս ընտրությունները տարբերվում են բոլոր մնացած ընտրություններից։ Սա սովորական ազգային ժողովի ընտրություններ չեն, որ մայիսի 6-ին որոշվելու է հայ ժողովրդի ճակատագիրը։ Կամ մենք կործանվում ենք, արտագաղթում ենք, ինչի ուզում է այս իշխանությունը, մինչև վերջ, կամ մեջքներս դզած, ճակատներս բաց, ասում ենք, հերիք է այս մարդասպան, այս մահասպան գործընթացին։ Հայաստանը դատարկվում է, Հայաստանը սմքվում է, Հայաստանը արյունակամ է լինում, 100,000-ներով Հայաստանը լքում են։ Միայն այս տարի 30,000 մարդ, ինքնաթիռով արդեն դուրս է եկել։ Մենք պարտավոր ենք այս գործընթացը կանգնացնել։ Եվ հայ ազգային կոնգրեսը այդ գործընթացը կկանգնացնի։ Վստահ եղեք։ Հայը արժանապատիվ կյանք կունենա, եթե իր ձայնը տա հայ ազգային կոնգրեսին ու նրա թեկնածուներին, նշեցին ներկաները։ Տվեք մեզ հնարավորություն միասին հաղթական դիմավորելու մայիսի 7-ը, կոչ արեցին հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչները վանաձորցիներին։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Լրաբերի համար։